Գիտեք, դա դիվանքը ինքը սոսկ, այսպես ասած, վանք չի էլ, ինքը նախ վանական համալիր է, մշակութային շատ խորը ժառանգությամբ եւ բացառիկ նշանակությամբ հայ ժողովրդի պատմության մեջ 9-12-13-րդ դարերում փաստորեն անընդհատ այդտեղ տեղի ունեցել հայկական մշակույթի, հոգևոր մշակույթի բացառիկ վերելք եւ ճիշտ ասեմ մենք մի անգամ արդեն հանգել ենք նրան, որ վանական համալիրը լուրջ վնասվել է 1960 թվականին, երբ որ սովետական Ադրբեջանի կազմում էր տարածքը, հենց հատուկ իրականացվեց այսպես կոչված գյուղի հիմնադրում վայրում, որտեղ գտնվում էր համալիրը։ Եվ այդ գյուղի գոյությունը ուղղակի սկսեց վնասել վանքին բոլորիս համար հասկանալու պարզություն է այստեղ բերելու համար նշենք, որ իսկապես գոյություն ունի, ասենք, թուրքական իսլամի յուրօրինակ վերաբերմունքը հանդեպ քրիստոնեից կոթողները եւ արդեն բավականին վաղ շրջանից շինարարությունները այստեղ համարվել են, որ պետքա կատարվեն քրիստոնեից եկեղեցիների հաշվին։ Դա ասում եմ ամենայն լրջությամբ եւ անցյալի ժառանգության հանդեպ որևէ վերաբերմունք, ասենք, այդ առումով, ասենք, չեք կարող տեսնել, կարող եք տեսնել, ասենք, սկսած եգիպտական բուրգերից, թե ինչպես են եգիպտական բուրգերը այսօր եւս ուխտերի վրա բարձվում քարերը, տանում, կոտրատում եւ դրանից կառուցում, ասենք, հենց հսկայական կահիր են, հա, մեգապոլիսը կառուցված է դրանով, նու կարող եք տեսնել, ասենք, վերաբերմունքը Այա Սոֆիայի հանդեպ, բուն Իստանբուլում, Կոստանդնուպոլիս իրական անունը եւ օբյեկտիվ ունենք, որ վերաբերմունք սпасել այստեղ չի կարելի եւ դրա ամենավառ դրսեւորումը Շուշիի առաքելոց եկեղեցին է, մեր համենայն դեպս մինչև 19-րդ դարը խոշորագույն եկեղեցին։ Ճարտարապետական տեսակետից բացառիկ կոթող, սպիտակ բազալտից կառուցված, այդ ժամանակի համար անհավանական ծախսերով եւ իր հորինվածքով մի բացառիկ քերթվածք երկրից երեսին, որը անգամ մուտք գործելուց հետո ադրբեջանական զինվորները հա ներսից այսպես ասած նռնականետով կրակել են եկեղեցու մեջ։ Հիմա ինչ սպասենք դրանից։ Ես չեմ ասում էլ, որ ասենք 2005 թվականին հավանաբար բոլորդ կհիշեք, թե ինչ տեղի ունեցավ Նախիջևանում։ Այսինքն այնտեղ գտնվող հայկական բացառիկ նշանակության գերեզմանոց, չգիտեմ ով ա եղել այնտեղ, ով չէ, ես անձամբ լինելով, ես կարող եմ ասել, որ ավելի խորը տպավորություն շատ տեղեր եմ եղել, երևի ոչ մի տեղ չեմ ստացել, որովհետև այնտեղ գտնվում էին հայ ժողովրդի գանձերից այն խաչքարները, որոնք ժամանակին հորինել, այսինքն ստեղծել եւ սարքել էին բացառիկ քանդակագործները հայոց աշխարհի։ Այսինքն հսկա ունեցվածքի մարդիկ անց էին կացրել ներկայիս բառով ասած կաստինգ եւ ստեղծված էին գոհարներ։ Այդ ամենը ուղղակի գնաց, այսպես կոչված մուրճերի տակ, հատուկ ոչնչացնելու համար եւ մենք այդ ամենով հանդերձ արժանացանք աշխարհի լռելային սառը վերաբերմունքին, մշակութային մեր գանձերի հանդեպ։ Հիմա ասել, որ այն ամենը, ինչը գտնվում է Ղարաբաղում, վտանգված չէ, նրանց մեջ գոյություն ունի եկեղեցի, որը երևի համաշխարհային խոշորագույն նշանակություն ունի աստեղնալից երկնքի բացառիկ սիմվոլիկայի կրողը գանձասարը։ Դա ոչ Աստված հանկարծ մի բան պատահի, որովհետև այդտեղ կորուստը լինելու է բառից բուն իմաստով անդառնալի։ Իհարկե ամարասը, որտեղ սկիզբ է առել հայկական գիրն ու դպրությունը, ինչպես ասում են, Մեսրոպ Մաշտոցը որտեղից սկսել է դասավանդելը։ Հիմա այդ ամենը վտանգված է, որովհետև մենք պարբերաբար լսում ենք, ասենք, Ադրբեջանի ղեկավարների արդեն հայտարարությունները Սևանի եւ Երևանի մասին։ Չեմ կարծում, որ դա իրական վտանգ է այս պահին ներկայացնում, բայց այնուամենայնիվ ելնելով նրանից, թե որքան սխալվեց Հայաստանի իշխանությունները իր վերաբերմունքի մեջ, իշխանությունները ինչքան սխալվեցին, այն բանում, որ գոյություն ունի
համաշխարհային հանրության արձագանք, որ մենք ունենք դաշնակից եւ դաշնակիցներ, որոնք անհապաղ միջամտելու են եւ որ հնարավոր է լեզու գտնել, ասենք, մարդկանց հետ, ովքեր ջիհադիստներ են բերել եւ պատերազմական գործողությունները դիտարկում են որպես հայ էթնոսի արմատախիլ անման անելու վերջին փորձ տվյալ տարածքներում, որ պետք է վերացնել, իսկապես դուրս բերել, հայտարարել, որ կամ դուք Ադրբեջանի քաղաքացիներ կամ գնում եք այստեղից, Բուն Ղարաբաղից կորուստները անվիճելիորեն ծանր հարված են մեր համար, բայց համարում եմ, որ այն ինչ տրամադրվածությամբ մենք հիմա գործերը առաջ ենք մղում կամ փորձում ենք հարմարվել իրավիճակին, ես համարում եմ անթույլատրելի, որովհետև պետք է պարզ պատկերացնել, հա եղել են սխալներ, անթույլատրելի սխալներ, եղել է հաշվարկի բառից բուն իմաստով անթույլատրելի սխալ, կոպիտ, այսինքն եթե դու չես հաշվարկել պատերազմում իրական ծախսվող զինամթերքի քանակությունը, վերջին հաշվով դու կգաս կատաստրոֆի, դա էլեմենտար խոսակցություն է, մեզանում այդպիսի երևույթները տեղ են գտել, բայց այնուամենայնիվ պետք է հաշվի առնենք մի բան, որ այն ամենը, ինչը մենք խոսում ենք մշակույթից, պետք է պաշտպանված լինի։ Պաշտպանված լինի մշակույթը, այդ նշանակումը վերարտադրվի։ Չմոռանանք, էլի, այդ մշակույթը վերարտադրվում է միայն այստեղ։ Հայոց մշակույթը եղել է ժամանակ, որ ինքը վերարտադրվել է նաև Կոստանդնուպոլսում, հա, հիշում եք, երևի այդ մեր խոշորագույն գրողներ, կոմպոզիտորներ եւ այլն կարող էին այնտեղ ստեղծագործել, հա, եւ այնտեղ կարող էր վերհառնել հայկական մշակույթի մեկ այլ պլաստ։ Բայց այսօր միակ տեղը, որտեղ այդ մշակույթը վերարտադրվում է եւ որը իր վերապահում է աշխարհասփյուռ հայ ժողովրդին, Հայաստանն է եւ հարակից բնօրրանը հայերի։ Այսինքն Ղարաբաղի տարածքները եւ ուրիշ տարածքներ, որոնք ըստ էության մեր վերահսկողության տակ չեն, եւ պաշտպանված լինել մշակույթը կարող է միայն այն դեպքում, երբ որ նա պաշտպանված է զորքով, զենքով եւ այն ամենով, ինչով անհրաժեշտ է, այսինքն դաշնակիցներով, հնարավորությունների ռեզերվային քանակությամբ, որը պարզ պատկերացնենք, որ սա երկրորդ ռաունդն է եղել, որտեղ մենք նոկ դաունի ենք ենթարկվել, դա այսպես է, բռնցքամարտի լեզվով ասած, բայց դեռևս կա երրորդ ռաունդը, որովհետև հակասությունները, որոնք կենտրոնացել են այստեղ, որոնք որպես կիզակետ ունեն մեր տարածաշրջանը, պատաշրջան լոկալ առումով եմ ես ասում, ըստ էության չեն կարող կանգ առնել այն փուլում, որը մենք այսօր տեսնում ենք։ Այսինքն բոլորիս համար թող պարզ դառնա, որ դա իսկապես մեծ աշխարհաքաղաքական խաղի ուղղակի շարունակությունն էր, որտեղ մեր հակառակորդը հաշվի էր առել, որ պետք է բերվի այնպիսի քանակություն ուժերի, որին իզորու չլինի դիմադրել հայկական երկու պետությունների միագումար ռազմական պոտենցիալը։ Այո, իրականում հասարակական նևրոզ կա մեզանում, ինչ որտեղ միգուցե եւ դեպրեսիայի տարրեր, բայց մենք լավ պետք է հասկանանք, որ մենք ապրում ենք մերձավոր արևելքում, այստեղ ամեն ինչ վճռվում է որպես կանոն ուժով, որպես կանոն մարտական գործողություններով եւ օծի խորամանկությունը եւ վագրի վճռականությունը անհրաժեշտ են, եթե մենք ուզում ենք գոյատևել որպես մեր ինքնության կրողներ։ Ապա թե ոչ, հիասթափությունը, ասենք, նոր արտագաղթի կհանգեցնի, իսկ արդյոք մենք ի վիճակի ենք այդ արտագաղթը որպես այդպեսին մարսել, թե մենք ցած կիշնենք ընդհանրապես պատմության թաթերաբեմից։ Հավատացնում եմ, ձեզ այսպիսի վտանգ գոյություն ունի։ Միջազգային կառույցները արդյոք չեն կարող ինքնոթերել մտածել։ Չգիտեք, միջազգային կառույցները մինչև այս կոթողները պահպանվելու եկեղեցական։
Ну, այսպես ասենք, էլի, այդ միջազգային կառույցները, օրինակի համար, երբ որ ուղակի կադրերն կան այդ խաչքարների ոչնչացման բառից բուն իմաստով, այսպես կոչված են ծանր մուրճերով փշրելը խաչքարների, երբ որ ստացան, ինչ որ ռեակցիա դրանից հետևեց, այսինքն ինչն էր դրանից հետո հետևած ռեակցիան, երբ որ խոշորագույն մշակութային գանձեր ոչնչացվեցին։ Հիմա ասում ենք իսկ ինչի է, հա, այտենց Շուշիի եկեղեցին, ու տեղը հայտարարվում է, որ դե գիտեք, պատերազմական գործողություններ են, այդտեղ լինում են նաև պատահականություններ։ Դե հիմա եկուց ինչ որ մշակութային կոթողներ, եթե վնասվեցին, էլի պատահականությունների հաշվին կգրանցվեն, իսկ այսպես ասենք, էլի մեր պատկերացումները, որ գոյություն ունի Եվրոպա, որը ինչ որ տեղեր քրիստոնեական պլացդարմ է, եւ այլն, այդ ամենը արդեն անցել գնացել է։ Այսինքն այն, ինչը Եվրոպան ներկայացնում էր 20-րդ դարի սկզբներին, կեսերին, անգամ 70-ական թվականներին, այսօր այլևս չկա։ Երբ որ այդ յուրօրինակ Պլատոն, այսպես ասենք, հա, ձևավորվել էր քրիստոնեության ազդեցության ներքո, քրիստոնեական համակարգի ծավալման արդյունքում, եւ քրիստոնեությունը աստիճանաբար շիջեցվել է, աստիճանաբար երկրորդայնացվել է, նոր process չի ինքը, բայց այնուամենայնիվ կրիտիկական իրավիճակին հասել է հիմա։ Շատ անտարբեր են մարդիկ, այսինքն տեղի ունեցան գենոցիդներ, եթե հիշում եք, մեր աչքի առաջ Մերձավոր Արևելքում։ Եվ ինչ, ասենք, Հռոմի Պապը եկավ Հայաստան եւ հայտարարեց, որ երևի հայերը բարձրացնեն այդ հարցը, որ որովհետեւ հայերը կարողացան իրենց գենոցիդի հարցը ամբողջ հասակով մեկ կանգնեցնել քաղաքակիրթ հասարակայնության առաջ։ Հիմա էլ թող հայերը, ասենք, վերցնեն դա, չեմ բացառում, որ դա եւս, ասենք, հայերին թիրախավորելուն այս դեպքում նպաստեց չմոռանանք, էլի, որ ՄԱԿ-ում Ադրբեջանի ագրեսիվ գործողությունների հարցում, ասենք, ռեզոլյուցիա, որ պետք է ընդունվեր, ով դրեց վետոն, Անգլիան դրեց վետոն եւ եթե հարցնենք, թե իսկ ինչի դրեց եւ ինչն էր նյութը, նույնիսկ մեր արտգործնախարարությունը չներկայացրեց մեր հասարակությանը, թե իսկ ինչ էր գրված այդ փաստաթղթում, ինչի մասին էր այնտեղ խոսակցությունը եւ ինչով մեկնաբանեց Անգլիան դնելով արգելանք։ Այսինքն մենք գործ ունենք շատ ավելի մեծ երևույթի հետ, քան մենք պատկերացնում ենք, որովհետեւ դա երևույթ է, որը իր մեջ ունի արդեն ստրուկտուրիզացված հսկայական պոտենցիալ։ Թուրք պետությունների դաշինքը 2009 թվականին թուրք պետությունների դաշինքը հիմնադրվել է Նախիջևանում, որի մեջ մտել են 5 պետություններ, իսկ ռազմական նրանց դաշինքը Ղազախստանը եւ Կիրգիզիան ստորագրել կնքել են այն ժամանակ, երբ որ հաջողությունները ռազմաճակատում Ղարաբաղյան սկսվել են։ Այսինքն թուրքական ուժի, այստեղ էլ չթաքցնենք, էլի, հաջողությունները երբ որ սկսել են, նրանք եկել ստորագրել են։ Դա համաշխարհային հավակնություններով կառույց է, որը հավակնում է սկսած Մարիական ասսից, հա, պատկերացնում եք, հա, Մոսկվայից հյուսիս ավելի, Ղրիմից, հեռավոր արևելքով Ռուսաստանի, Չինաստանի Շինջան, Ույգուր Սինջանյան կներեք, ավտոնոմիայով, հյուսիս-արևմուտքում Չինաստանի, եւ այս ամենը, ասենք, բավականին բարդ մի բան, որ մեր իշխանությունները չկարողացան օգտագործել բնական դաշնակիցների գոյությունը։ Այսինքն, եթե գոյություն ունի այսպիսի մեծ հավակնություններով, իր թիկունքում զորեղ արևմտյան ուժեր ունեցող մի բյուրեղացված արդեն ինչ-որ չափով կոնգլոմերատ, ուրեմն նա ունի իր հակառակորդները, ում շահերը խուզում է սա, չէ՞։ Պարզ թվաբանությունից ենք էլի խոսում։ Բայց Ռուսաստան, Իրան, Չինաստան, այսինքն նրանցից ամեն մեկի լիարժեք սատարումը Հայաստանին, մեր հանրապետությանը, կարող էր փոխել իրավիճակը արմատապես։ Այդպես է թե ոչ։ Եթե պատկերացնում ենք տվյալ երկրների պոտենցիալը։ Բայց փաստորեն մեր վարած
Ես մեր եմ ասում, որովհետև մեզանից ոչ մեկն էլ պետք չի որ իր վրայից վերցնի իր մեղքերը։ Որովհետև մենք բոլորս ենք մեղավոր, երևի թե մենք մեր եկեղեցական պատկերացումների եւ կրոնական պատկերացումների շրջանակում բոլորս էլ պետք է ապաշխարենք։ Որովհետև միայն ներկայիս իշխանություն չի, նախորդ իշխանություններն ինչ են արել, էլի։ Ինչ են արել, ուր այդ ֆորտիֆիկացիան, էլեմենտար ֆորտիֆիկացիան Ղարաբաղի ռազմաճակատներում ուր էր։ Այսինքն ափալ-թափալ ձեռքով քանդած ինչ որ խրամատների մեջ պաշտպանում էին Շուշին, հա։ Կամ ուր էր այդ ֆորտիֆիկացիան այն ամբողջ անվտանգության գոտում, որը տենց մեծ արագությամբ ընկավ։ Վերջին հաշվով, լավ, այս ամենը դնենք մի կողմ։ Ինչն էր պատճառը, որ պարբերաբար, ասենք, գոյություն ունեցող այդ հնարավորությունները, որը ընդհանրապես այս դեպքում դիալոգի հարցեր չեն սպասարկվել։ Չեն սպասարկվել բերելով մեր համար բավականին աղետալի հետևանքների։ Պետք չէ նորից եմ կրկնում հուսահատել, ես մի օրինակ բերեմ, էլի, հա, սիրում եմ պատմական օրինակները, երբ որ Հռոմի վրա գալիս էին գալերը, Սեգովեզի եւ Բելովեզի գլխավորությամբ։ Հռոմեական բանակը, որը զգալիորեն ավելի ուժեղ էր, կարգապահ մանիպուլյար ֆալանգեր էլի վերջը, դե լեգիոններ էին, որ պետքա որ աշխարհը նվաճեին հետո։ Դա ամենազորեղ բանակային կառուցվածքն է, բայց այս դեպքում եկան եւ հակառակի նման հանդիպեցին Մայրամուտից մի քիչ առաջ։ Գալլերը այդ ոչ մի կանոնական շարք, ոչ մի մանիպուլա, ոչ մի ֆալանգ, ոչ ման չկա։ Զանգվածը գալիս է, բրթոտ, փրչոտ, մրչոտ, ինչպես ասում են, մորթիների մեջ, որի ձեռքին ինչ զենք, լռության մեջ։ Ու հանկարծ մի ճիչ սոսկալի, բոլորը սոսկալի ճիչ են արձակում ու վազում հռոմեացիների վրա, հռոմեական լեգիոնները շրջվում ու փախչում են։ Եվ գալլերը գալիս շրջապատում են Հռոմը, բացի կենտրոնից Հռոմի միջնաբերդից մնացած ամբողջ Հռոմը վերցրեցին եւ պարտադրեցին Հռոմին վճարել հարկ։ Երբ որ Հռոմի գլխավոր զորավարին ուղարկեցին, այդ աղավաղվել է պատմության մեջ, ես իրականությունն եմ ասում։ Երբ որ ուղարկեցին, թե պետքա ավել վճարեք, Քամիլը ուղարկեց նրանց իր թուրը։ Ընդհանրապես մի գրությամբ հռոմեական բանակը ոչնչացված չէ։ Այսինքն ծանոթացեք իմ թրի սառը պողպատին, եթե դուք այդպիսի բան եք ասում։ Եվ դրանից հետո իհարկե անցան որոշ ժամանակներ, Հուլիոս Կեսարը մտավ, ցույց տվեց, թե որտեղ են ձմեռում խեցգետինները Գալիայում ընդհանրապես։ Այո, մեր բանակը ոչնչացված չէ։ Այսինքն հայ ժողովուրդը կարողացավ դուրս բերել 100,000-անոց բանակ։ Մերձավոր արևելքի տարածքներում դա հարց լուծող քանակություն է, եթե մենք ի վիճակի լինենք սպասարկել այն մինչև վերջ, լավ հասկանալով, որ մեզ անհրաժեշտ է միասնականություն եւ գոյություն ունեցող իրավիճակի այսպես ասենք, էլի դեկադանսի հաղթահարում, էլի, որ անդադ յետընթաց կա, ինչ որ եւ հոգեբանության մեջ հասարակության ճգնաժամնախորանում եւ չկան անձինք, որ ասենք ուղղակի դնեն խնդիրը, որ անհրաժեշտ են պայմանավորվածություններ, որոնք կոշտ կպահվեն եւ միայն այդ դեպքում կարող է իրավիճակը փոխվել դեպի լավը։ Եթե նորից ընթանալու է այս բառիզմուն իմաստով անհասկանալի քաշքշուկը, ես հասկանում եմ, որ գոյություն ունեն խնդիրներ, որոնք կարող է այսօր չլուծվեն, բայց պետք է այսօր գալ կոշտ պայմանավորվածությունների, որ մենք չունենք այլ ընտրանք։ Սա մերձավոր արևելքն է։ Այստեղ մեր աչքի առաջ վերացել են ամբողջ էթնիկական բազմություններ ընդամենը 10-12 տարվա մեջ։ Մեզնից 10-12 տարի առաջ սկսվել է այդ process-ը, աչքներիս առաջ է տեղի ունեցել։ Հա, իգիլի վերելքը, ոչնչացումը քրիստոնեական էթնոսների, սա մերձավոր արևելքն է։ Այստեղ բոլոր ժամանակներում կամ դու ուժեղ ես, կամ մի բողոքիր քեզ բաժին հասածից։ Հետևաբար մենք պետք է լավ հասկանանք, որ այն ամենը ինչ տեղի է ունենում եւ պետք է հնարավորինս կասեցվի, նույնիսկ եմ կրկնում հնարավորինս կասեցվի եւ պետք է պարզ պատկերացնենք, թե ճշգրիտ ուղղությամբ, թեկուզ եւ փոքր քայլերը
որ հաջորդականությամբ պետք է անել։ Հակառակ դեպքում մենք երբ որ խոսում ենք մշակութային մեր գանձերից, մեր ունեցվածքից, մեր աներևակայելի շերտից, մարդկության արևածագից գալիս ենք։ Մենք կանք արդեն այնտեղ։ Մեր շրջապատող կարող ոչ մեկն էլ այնտեղ չլինի։ Մենք կանք, բայց դրանով սփոփվել քաղաքական, կիրառական ընթացքի մեջ, որը այսպիսի վտանգներ է կրում, ես համարում եմ անթույլատրելի։ Եվ վերջին հաշվով հայ ժողովրդի միասնականությունը պետք է այստեղ իր խոսքը ասի։ Եվ բոլոր են պատկերացնել, որ մենք ինչ միասնական, հայերը միասնական չենք, այդ հնչում է, էլի պարբերաբար։ Իմ համար դրանք ծիծաղելի արգումենտներ են, դրանք փաստարկներ են, որոնք պետք է գոյություն չունենան, բայց որտեղ կարող է լինի միասնություն։ Մի հատ ցույց տվեք, էլի, որտեղ կարող է լինի միասնություն, եթե մենք միևնույն արյունն ենք կրում, միևնույն խառնվածքը ունենք, միևնույն մշակույթի եւ բարոյական արժեքների կրողներ ենք, միևնույն պատմությունը ունենք, միևնույն լեզուն ունենք, ավելի այսպիսի միատար հատկանիշների բազմությամբ էթնիկական խումբ երևի չգտնենք մենք։ Ու մեկ էլ հանգարց մենք ասում ենք, չէ, դե մեր մոտ չի լինի բան, բայց ում մոտ կարա լինի էլ։ Մշակութային ժառանգության անդրադառնանք եկեղեցական, իսկ մայրաթորից պարագայում ու խաղաղապահների միջոցով ինչ-որ ողջ ժառանգությունը պահելու շանս ունե։ Գիտեք, այս նորից եմ կրկնում, էլի մայրաթորը կարող է դիմել, կարող է ասենք ուղարկել, ասենք խումբ, որը գնա Ադրբեջանի հետ սկսվի բանակցություններ։ Ես դժվար եմ պատկերացնում, որ դա կարող է, ասենք, սանձել հենց էլեմենտար են ջիհադիստներին, որոնք չեն հեռացել այնտեղից։ Հիմա ասում են մասամբ հեռացել։ Այդ մասամբը ոչինչ չի նշանակում։ Այսինքն դրանք մարդիկ են, որոնք համարում են, որ երկրից երեսին պետք է լինի միայն իսլամ։ Մնացած բոլոր կրոնները պետք չեն։ Ուղղակի պետք չեն։ Բան կա էլի, շատ հռչակավոր օրինակ կա էլի, այդ Եգիպտոսը գրավող արաբական զորավարը, երբ որ գալի ասում են, որ ինչ որ փաթույթների մեծ բազմություն են գտել, ասում են գրադարանն է, էլի Ալեքսանդրիայի Մարմարե գրադարանի վերջին, այսպես ասած, մարդկային իմաստնության գանձերն են, էլի։ Ասում են, ինչա, բա գրքեր են, էս այն է բան։ Դա ասում է, այն ամենը ինչը կա Ղուրանում, այնա լավ ասած է Ղուրանում, էլի։ Ուրեմն այդ գրքերը պետքա վառվեն, իմաստ չունեն։ Այն էլ ինչը որ Ղուրանում ասած չի, մարդկությանը պետք չի ընդհանրապես։ Ուրեմն բոլորը վառեք ինչ որ կա չկա։ Հիմա մենք կանգնելու ենք էլի նույն փաստերի առաջ, այս 1000 տարին անցել է եւ այլն, մշակույթի պաշտպանումը այստեղ, ես բան չեմ ասում, մենք կարող ենք գնալ Թուրքիա, մենք կարող ենք գնալ Մերձավոր Արևելք, տեսնել հայկական գրերը ժայռերի վրա, անձավներում, որտեղ ապրել են հայերը, հայկական մշակութային կոթողների հետքերը, անգամ պատերի շարվածքից կարանք հասկանանք, որ հայ վարպետներ են սարքել ամենուր այդ ամենը։ Բայց նա այլևս չի արձագանքում մեր համար, որովհետև չկա, որովհետև ոչնչացված է։ Նա չի մտնում մեր մշակութային շրջաբերման մեջ, որ հնարավորություն ընձեռի նոր ընձյուղման մեր ունեցածի։ Հիմա, եթե այս նույնը տեղի ունենալ նաև այնտեղ, այսինքն հայ ժողովուրդը լքելու է տարածքները եւ մնալու է նրա մշակութային կոթողները վիրավոր եւ խոնարհված այդ տարածքներում, աստիճանաբար հասկանալի է, որ վերանալու է։ Անին սրանից եթե 10 տարի առաջ, 15 տարի առաջ նկարենք եւ հիմա փորձենք համադրել, կտեսնենք, որ ամեն ինչ քանդվում է իրան։ Ոչ միայն ինքն իրենով, եթե հիմքի քարերը սկսում են հանել, պատը մնում է, բան չես ասի, այդ մարդկանց ուրա չքանդեցին, պատը թափվեց, բայց հետո այդ պատը քանդվում է, երբ որ շատ տեխնիկական առումով դասական մոդել էր, որը իրականացվում էր տասնամյակներով, Անիի դեպքում կոնկրետ։ Հիմա պատկերացնել, որ այդ մարդիկ համարում են, որ խաչը մեղք է, Այսինքն համարում են, որ Հիսուսն է գալու, Հիսուսն է փրկելու մարդկությանը, Մուհամեդը չի գալու, Հիսուսն է գալու։ Հիսուսին է տարել Աստված երկինք, ինքը վերադառնալու է, բայց առաջին բանը որ անի, բոլոր խաչերը ջարդելու է, չգիտես ինչի։ Դուք մոտարապես պատկերացնում եք մեր ու այդ պատկերացման կոնֆլիկտը։ Այսինքն մենք խաչքարները սարքում ենք, որպեսզի Հիսուսը գալու ժամանակ, երկրորդ գալուստի ժամանակ
տեսնի խաչքարները, այսինքն տեսնի որտեղ է առավել հավատատած ժողովուրդը։ Իսկ ես մարդկանց մեջ նստացա, որ խաչքարը պետքա կացնով ջարդել, պարտադիր։ Այսինքն մեր Գրիգոր Լուսավորիչ խաչքարը Պողոսի, բոլոր ժամանակների խոշորագույն քանդակագործներից մեկի էլի։ Բոլորի հետ մրցակցային, ում կասեք միևնույնն է, բոլորի հետ մրցակցային։ Այսինքն Պողոսի խաչի քանդակողի խաչը դրածա կացնով մեջտեղից կիսած։ Որովհետև ինչ որ թուրք իսլամադավանի ներսում աշխատել է այդ մեխանիզմը, որ խաչը ինքը իրենով մեղք է, դե նրան չի հետաքրքրում։ Թե այնտեղ դա գանձ չի, մշակութային ինչ երևույթ է, կացնով ուղիղ մեջտեղից կիսած է։ Հիմա ինչ ենք պատկերացնում, որ պետք է արմատապ, հա, կարելի է բանակցություններ վարել, կարելի է խոսալ, երկար ու բարակ, հիմա այդ ընթացքն է, հիմա կտեսնեք, այդ գերիների հարցում էլ կլինի այսպես կոչված պրոլոնգացիաներ, որ կերկարի էլի խնդիրները, կգնա ու կգա, առանձին մարդիկ կդիմեն, ինչ որ խմբեր այս կոմենկոմ կգնան, հա, գերիների կտան մեկին ինչ-որ բան, բայց վերջին հաշվով այդ մի բանի համար է, գոյություն ունեցող հնարավոր հանցագործությունները եւ թաքցնելու եւ հետագայի համար կուլտիվացնելու համար։ Հանկարծ չկորի էլի այդ յուրօրինակ գենը մարդուն քնած տեղը սպանելու։ Որը արժեք է։ Հիմա մեր համար դա արժեք չի, մեր քաղաքակրթության համար դա անթույլատրելի երևույթ է։ Իրանց մոտ ուրիշ է։ Հիմա մեր էպոսում մարդասիրությունը ժայթքում է ամենուր, չէ, այն ով քնած է կարթուն կացեք։ Իրանց մոտ տղամարդ դառնում ես համարվում է, երբ որ մարդ ես սպանում։ Մարդ սպանեցիր, ուրեմն սկսում ես տղամարդ դառնալ։ Հիմա մենք իսկապես շատ բանով իրար հակադիր ենք։ Եվ կրոնական եւ բարոյական եւ մեր պատմության զարգացման 1001 շրջադարձներով մենք այնպիսին չենք, ինչպիսին իրենք են, դեռ ավելին հակադրված ենք, ինչից ելնելով, ասենք, ափսոս որ մենք բաց թողեցինք այս հարվածը, էլի։ Բայց ես համոզված եմ, որ ամեն ինչ դեռ առջևում է։ Մերձավորելքը երբեք մեկ պատերազմով չի ավարտվում, երկուսով չի ավարտվում, երեքով էլ կարող է չավարտվի, բայց եթե մենք դասերը չքաղեցինք, եթե մենք ազնվորեն չասենք, եթե մենք պայմանավորվածությունների չեկանք այն հարցում, թե որ ուղղությամբ ենք գնալու, ինչպիսի հաջորդականությամբ քայլերի, եւ ոչ մեկը թող չմտածի, որ ներքին թշնամանքի ալիքի բարձրացման պայմաններում մենք հաջողելու ենք։ Այդպիսի բան չկա, ամեն մեկս պետք է մեր ապաշխարական մոտեցումը դրսևորենք։ Մենք բոլորս ունենք մեղքեր։ Հա, իշխանությունը, որը վաստակել է մեղքերը, եւ այսպիսի դինամիկայի ներքո է աշխատում, հա, նեգատիվ դինամիկայի, հա, այսօր մյուս օրը էկանասին բայրակտարներ հեսա գան կվառեն եւ այլն, մեր ժողովուրդը քոչես նաեւ ասեն Գորիսի տարածքներից, դրանք հասկանալի էր, որ լինելու էին։ Ես այն ժամանակ եմ արդեն ասել։ Երկրորդ, հենց առաջի օրը, երբ որ իմացանք, այսինքն հաջորդ օրվա առավոտը, ես դա ասել եմ զանգվածային լրատվության միջոցներով, որ չկա իշխանություն, որը կդիմանա այդ նեգատիվ դինամիկային։ Բայց մենք ունենք գերխնդիր չվտանգել մեր էթնիկական բազմության հայերի գոյությունը, պետության գոյությունը, առանց պետության մշակութային, դենա առանց պետության ունենք գաղթօջախներ, ինչ մշակութային ծաղկման մասին կարող է խոսքը գնալ, ինչ զարգացումների մասին կարող է խոսքը գնալ։ Չնչին, լավագույն դեպքում։ Հասկանանք, որ սա մեր բնօրրանն է, որի համար մենք պետք է պայքարենք։ Կլինի դա կռիվ, կլինի դա պատերազմ, ես հասկանում եմ։ Շատ մարդիկ, ասենք, համարում են, որ պետք է թողնել եւ հեռանալ Հայաստանից։ Այսօր, հատկապես ովքեր ունեն, ասենք, բանակ գնալու երեխաներ, հա։ Բայց ինչ ուզում ա լինի, մենք բոլորս պարտավոր ենք ստեղ դնել ամեն ինչ։ Եթե մենք համարում ենք, որ արժեքային, ինչը մենք կրում ենք։ Հայկականությունը, մեր ինքնությունը, մեր մշակույթը, մեր արվեստը, մեր պատմությունը
այն ամենը, ինչը մենք վաստակել ենք այդ հազարամյակների ընթացքում։ Եթե արժեք հա, ուրեմն հա մենք պետք է մինչև վերջ կանգնած լինենք այդ դիրքերում։ Եթե չէ,